Քե համար այստեղ դիակ չկա, գիշատիչ։ Ոսիկանին է դիմում բրազիլացի այս կինը։ Հիշեցնում, 2 օր առաջ Բրազիլիայի կոնգրեսի շենք ու նախագահական նստավայր ցուցարարների ներխուժելու օրը ոստիկանների հետ հրմշտոցի պատճառով 46 մարդ հոսպիտալացվեց։ Բոլսոնարոյի այրիներ, ահա թե ովքեր եք դուք։ Այս տղամարդը Բոլսոնարոյի աջակիցներին է դիմում փողոցի մյուս մայթից, նրանց լոզունգները լսելուց հետո։ Ես առողջ եմ, ունեմ տուն, ինձ համար հանգիստ ապրում եմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց ընտրել եմ Լուլային։ Լուլան ինչ մեղք ունի, որ դուք ավերում եք այս երկիրը։ Հավաքեք ձեր ունեցած չունեցածն ու չքվեք ձեր տները։ Հետաքրքիր է, ինչքան են տալիս ձեզ, որ մասնակցեք այս ցույցերին։ Ծաղրացուներ։ Այս արդեն խոցում է Բոլսոնարոյի աջակիցների ինքնասիրությունը, բայց իրեն զսպում են ու բավարարվում Լուլա դա Սիլվային ավազակ անվանելով։ Հունվարի 8-ին, երբ նախկին նախագահի աջակիցները դա Սիլվային պաշտոնան կանելու պահանջով ներխուժեցին խորհրդարանի ու նախագահական շենքեր, սկսեցին ամոթանք ստանալ քաղաքականությամբ չզբաղվող, բայց ինչ-որ չափով դա Սիլվային աջակցող բրազիլացիներից։ Նրանք իրար գլուխ հավաքվեցին ցույց տալու, որ Բոլսոնարոյի կողմնակիցներն ամենևին էլ մեծամասնություն չեն։ Նրանք հարձակվել են պետության 3 կարևոր ինստիտուտների վրա։ Դա ավելի վատ էր, քան Միացյալ Նահանգների կապիտոլիումի վրա հարձակումը։ Ես այստեղ եմ, որպեսզի պայքարեմ այն մարդկանց դեմ, որոնք չեն թողնում հանգիստ ապրել։ Նրանք իրենց ցույցերով խախտում են մեր խաղաղ ապրելու իրավունքը։ Կոնգրեսի շենք, բարձրագույն դատարան ու նախագահական նստավայր ներխուժելու բրազիլացիների գործողությունները դատապարտել են նաև պետությունների առաջնորդներ, Ռուսաստանն առաջիններից էր։ Իհարկե, մենք խստորեն դատապարտում ենք անկարգություններ հրահրողների գործողությունները և սատարում Բրազիլիայում կարգու կանոնը վերականգնելուն միտված Լուլա դա Սիլվայի ջանքերը։ Նախագահ Պուտինը վերջերս շնորհավորեց իր բրազիլացի գործընկերոջը ու բարձր գնահատեց նրա ջանքերը երկկողմ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ։ Միացյալ Նահանգների, Մեքսիկայի նախագահներն ու Կանադայի վարչապետը համատեղ հայտարարություն են տարածել, որտեղ իրենց աջակցությունն են հայտնել Լուլա դա Սիլվային դատապարտել ցուցարարների գործողությունները։ Իսկ Բրազիլիայի էքս-նախագահ 67-ամյա Ժայր Բոլսոնարոն, որն այս պահին Միացյալ Նահանգներում է, որով այնի սուր ցավով տեղափոխվել է Օրլանդոյի հիվանդանոց։ Լիլիթ Գասպարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։